Համար 1 երթուղին սպասարկող մանմակնիշի ավտոբուսներում արդեն տեղադրված են տոմսերը կարդացող վալիդատոր սարքեր, իսկ եկող շաբաթվա ընթացքում մնացած բոլոր ավտոբուսներում ևս դրանք տեղադրված են լինելու։ Այդ մասին մեզ հետ զրույցում ասաց Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Հովհաննես Մանուկյանը։ Եվ մարդիկ թելցել ապարատից արդեն կարողանալու են 100 դրամ մուտք անել եւ QR կոդ են ստանալու, QR կոդի միջոցով մուտք են գործելու կամ իրենց հեռախոսի հավելվածում քաշելու են թելցել այդ հավելվածը եւ հեռախոսով նույնպես կարողանալու են վճարում կատարել։ Խոսելով նաև այն մասին, որ Երևանում այլևս հուսահատության գազելներ չկան, Հովհաննես Մանուկյանն ասաց, որ քաղաքացիները բավականին գոհ են իրենց կատարած ծառայություններից։ Իհարկե լինում են նաև որոշակի խնդիրներ, երբեմն քաղաքում խցանումների պատճառով ուշացումներ են լինում։ Սովորաբար ավտոբուսները 15 րոպեն մեկ պետք է կանգառներում լինեն, բայց խցանումների պատճառով լինում են դեպքեր, որ 20-25 րոպե քաղաքացիները սպասում են կանգառներում։ Խոսելով նաև 12 տարին լրացած Հայգեր Մագնիշի ավտոբուսների մասին, նա ասաց, որ 13 երթուղի դեռ սպասարկում են մոտավորապես 120 Հայգեր Մագնիշի ավտոբուսներ։ Հովհաննես Մանուկյանը նաև տեղեկացրեց, որ այս տարվա վերջին նվեր են ստանալու մինչև 30 նոր ժոնգթոնգ մագնիշի ավտոբուսներ եւ արդեն որոշակի հագերներ գծերից կազատեն եւ ժոնգթոնգները կգործածեն։ Իսկ մյուս տարվա ընթացքում արդեն 250 էլեկտրական ավտոբուսներ են բերելու եւ արդեն մնացած հագերներն են դուրս կգան եւ մեր քաղաքացիներն այլևս հին ավտոբուս չեն տեսնի քաղաքում։ Խոսելով նաև Գայի Պողոտայում արդեն առանձնացված ավտոբուսի գծի մասին, Հովհաննես Մանուկյանն ասաց, որ քաղաքացիները, որոնք որ օգտվում են ավտոբուսից, գոհ են։ Ճիշտ է, դժգոհություն կա արդեն մասնավոր մեքենաներից, բայց ամեն դեպքում իրենք Գայի Պողոտայում նաև նշանների փոփոխություն են արել, որպեսզի խցանումներ չլինեն։ Նաև օրինակ ավտոբուսի առանձնացված գիծը որ կա, մեր քաղաքացիները կանոններին լավ չեն տիրապետում։ Երբ որ մոտիկանում են Խաչմերուկին եւ կա կետագծեր, իրենք այդ մասում կարող են անցնել ավտոբուսի գծում կանգնել եւ իրենց վրա ոչ մի տեսակի ակտ չի գա պետ ավտոտեսուչի կողմից կամ տեսախացիկների կողմից։ Այնպես որ պետքա մեր վարորդները նույնպես տիրապետեն գծանշումների կամ կարգու կանոնին, իրանք տեստում են, որ ավտոբուսի գիծը չեն մտնում եւ մտածում են իրանց վրա ակտ է գալու։